Հոգոստոսի 19-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում գործող տակոթային հոսանքները նահանջել են դեպի հարավ, իրենց տեղը զիջելով Սև ծովի շրջաններից ներթափանցող համեմատաբար խոնավ և սառոթային հոսանքներին, որոնք գիշերը և երեկոյան ժամերին հանրապետության առանձին շրջաններում առաջացնեն եղանակային պայմանների փոփոխություն։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ այսօր գիշերը և վաղ երեկոյան ժամերին հանրապետության առանձին վայրերում կրկին կզարգանա ամպրոպային անպամատություն։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղ երեկոյան առանձին շրջաններում կրկին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, տեղ-տեղ հնարավոր է կարկուտ, ամպրոպների ժամանակ սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Եվ ցերեկային ժամերին հանրապետության ողջ տարածքում սպասվում է օդի ջերմաստիճանի նվազում ևս 1-2 աստիճանով։ Այժմ ծանոթանանք հանրապետության տարածքում սպասվող ջերմային ֆոնին։ Շիրակում գիշերային ժամերին կանխատեսվում է 8-ից 13, ցերեկը 25-ից 29 աստիճանտակություն, Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 8-ից 12, ցերեկը 25-ից 28 աստիճանտակություն, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 18-ից 20, ցերեկը 30-ից 32 աստիճանտակություն։ Գեղարքունիքում գիշերային ժամերին սպասվում է 8-ից 13, ցերեկը 21-ից 24 աստիճանտակություն, Սևանալճի ջրի ջերմաստիճանը 22 աստիճան է։ Լոռիում այս գիշեր կանխատեսվում է 8-ից 12, ցերեկը 25-ից 28 Ավուշի մարզում, գիշերը 13-ից 18, ցերեկը 27-ից 31 աստիճանտակություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 8-ից 10, ցերեկը 25-ից 27, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 17-ից 20, ցերեկը 29-ից 33 աստիճանտակություն։ Արարատի մարզում գիշերը սպասվում է 16-ից 19, ցերեկը 35-ից 36, Արմավիրի մարզում գիշերը 14-ից 17, ցերեկը 35-ից 36 աստիճանտակություն։ Պայոս Ձորի լեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 8-ից 10, ցերեկը 26-ից 28, նախալեռնային հատվածներում գիշերը 16-ից 18, ցերեկը 34-ից 36 աստիճանտակություն։ Սյունիքի հովտային գոտում այս գիշեր պետք է սպասել 15-ից 20, ցերեկը 33-ից 35, իսկ նախալեռնային հատվածներում գիշեր 8-ից 13, ցերեկը 25-ից 27 աստիճանտակություն։ Եվ լեռնային Ղարաբաղում այսօր գիշերը սպասվում է 18-ից 20, ցերեկը 30-ից 34 աստիճանտակություն։ Երևանում գիշերը և վաղը ուշ երեկոյան քաղաքի առանձին հատվածներում հնարավոր են երակային բնույթի կարճատև անձրևներ, երեկոյան ժամերին սպասվում է նաև քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Գիշերը մայրաքաղաքում սպասվում է 19-ից 21, ցերեկը 34-ից 36 աստիճանտակություն։ Այսպիսին էր վեսպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։